Կիպարիսները եւ կիպարիսնիկները պատկանում են նոջազգիների ընտանիքին։ Նրանց հայրենիքը հյուսիսային Աֆրիկան է եւ հարավային Ասիան։ Բնության մեջ ունի 7 տեսակ։ Սրանք շատ էլեգանտ, մշտապես կանաչ, մշտադալար բույսեր են, որոնք կզարդարեն ցանկացած պարտես։ Այսօր մշակույթում ամենահայտնի տեսակներից մեկը Nana gracilis տեսակն է, որը գաճաճ կիպարիսնիկ է եւ նրա տերևները աճում են հիմնականում հորիզոնական ձևով։ Փոքր բույսերը ունենում են կլոր կառուցվածք։ Տերևները ավելի շատ թեփուկներ են հիշեցնում եւ դասավորված են բավականին խիտ։ Այս բույսերը, ինչպես եւ ցանկացած մշտադալար կանաչ բույս, կարելի է ետել, բայց նույնիսկ իրենց բնական տեսքով դրանք շատ գեղեցիկ են։ Նանա նոճիները գաճաճ տեսակներն են եւ աճում են մոտավորապես 0.5 մետր շարավղով եւ մաքսիմում 1.5 մետր բարձրության տեսքով։ Իսկ ընդհանրապես նոճիները այգիներում կարող են հասնել մինչեւ 3 մետր բարձրության։ Կարելի է տնկել հողի մեջ տարվա ցանկացած եղանակին, ինչպես արդեն նշեցի, եթե բույսերը գնված են Amster Flowers ֆիրմայի կանաչ դրախտ խանութ սրահից։ Տնկման հեռավորությունը ամենաքիչը պետք է պահպանել 0.5 մետրի սահմաններում, սակայն եթե դիզայնը պահանջում է, ապա նրան կարելի է միմյանցից տնկել մինչև 4 մետր հեռավորության վրա։ Որքան էլ ցածր թվա բույսը, խորությունը փոսի, որի մեջ պետք է այն տնկվի, աղնվազը պետք է լինի 80 սանտիմետրի, բայց նրանից մոտավորապես 20 սանտիմետրը անհրաժեշտ է լցնել դրենաժով։ Որպես դրենաժ նպատակահարմար է օգտագործել մանրացված աղյուս։ Հողախառնուրդը 3 բաժին գոմաղ, 1 բաժին տերևահող, 1 բաժին տորֆ եւ 1 բաժին ավազ։ Սակայն չմոռանաք փոսի մեջ նախապես լցնել նաեւ կոմպլեքս ազոտ, ֆոսֆոր, կալիում պարարտանյութ։ Ընդ որում 1 թեյի գդալը լրիվ բավարար է 1 բույսի համար։ Բույսը տնկելուց հետո անմիջապես առատ ջրում ենք։ Ընդհանրապես նոճիները շատ խոնավասեր բույսեր են եւ շատ զգայուն են օդի խոնավության նկատմամբ։ Այս է պատճառը, որ նրանց ջրելու ժամանակ երբեմն կարելի է անել դա պարզապես ցնցուղի ձևով, հատկապես տարվա շատ չոր ամռան եղանակներին։ Բույսը խորուրդ է տրվում ջրել վերևից, դա պետք է անել առավոտյան վաղ ժամին կամ երեկոյան ուշ, 1 բույսի համար նախատեսելով մոտավորապես 8-ից 10 լիտր ջուր։ Հատկապես երիտասարդ բույսերը, եթե տնկվում են հողի մեջ աշնան կեսերին, ապա դրանց առատ հարկավոր է ջրել, որպեսզի նրանք կարողանան լավ աճել եւ դիմակայել ձմռան ցրտերին։ Նոճիները տանել չեն կարողանում կավային հողերը։ Մի խորուրդ եւս նրանց չի կարելի տնկել այգու մեջ այնպիսի տեղ, որտեղ կա խորություն, այսինքն ցածրադիր տեղերում, որտեղ հավաքվում է սառը օդը եւ ջրի ավելցուկը, որովհետեւ նրա հիմնական հիվանդություններից մեկը արմատային փտախտը առաջանում է հենց գեր խոնավության պատճառով։ Եթե դուք տեսնում եք, որ բույսը սկսում է վատանալ, տերևները դեղնում են նրա, ապա անհրաժեշտ է անմիջապես կատարել բույսի տեղափոխություն։ Ընդ որում, տեղափոխության ժամանակ ուշադրություն դարձնեք արմատային սիստեմի վրա։ Եթե կան այնպիսի արմատներ, որոնք զգում եք, որ ջրի ավելցուկից փտած են եւ այլևս չեն վերականգնվի, ապա անհրաժեշտ է դրանք զգուշությամբ հեռացնել։ Տեսեք, ինչպիսի տեսք ունի առողջ բույսի արմատները։ Փտման ժամանակ նկատվում են թուլություն, առանձնանում են արմատները եւ ընդհանուր բույսը սկսում է պատը զգալ։ Իսկ նրա վնասատուներից հիմնականում անհրաժեշտ է նշել ոստայնատզին, ճիշտ է, ոչ հաճախ են վարակվում, այս դեպքում արդեն պետք է անցնել պայքարի քիմիական մեթոդի։ Իսկ դիզայնում նոճիները հրաշալի դիտվում են եւ անհատական, եւ խմբակային, այսինքն մի քանի տարբեր բարձրություններ միմյանց կողք դրված։